Ne kadar teknolojiyi verebilir, arka edilmeyeyim desak edildi. Ve inki inanç et, kırabilen katsaydı ya sen kalsın. Ne kısık sen de inak insanlığı yaptığına. İnşa ova, inki ovası var. Ben testim bu zamana değil, var çapı da nişanak ver. Eli kırabilen kadra ya. Men, ըստ մեր թվականից անկախություն դեյուրը ձեռք բերուց հետո դե ֆակտո դեռ չենք ծերտել այդ անկախությունը, ասենք ասեմ։ Ընդամենը ի տարբերություն բանտերուն, որ կռիվ էին տալի մեր անկախության համար ՊԱՄԿ-ականները, այն ժամանակ չունեին նաև անկախ Հայաստան դրույթ հենարան։ Մենք գոնե այսօր ունենք մակում գրանցված թեկուս դեյուրը այդ հենարան ունի։ Դրա համար մեր պայքարը մի քիչ ավելի հեշտ է, քան ժամանակին այդ միջև անկախություն ձեռք բերել, ասենք ասեմ։ Այսօր մենք պետք է վերանկախանանք եւ Կրեմլից նշանակված որևէ մեկին պետք է մերժենք, որպեսզի մենք ունենանք։ Մեզ Բրիտանիայից է եկել։ Կրեմլը, նա Բրիտանիա դեռ բան աշխատում է։ Ինչի՞ ամենայն թագուին ավարտի ասել Անդրեյ։ Անգլիայի ասում Անգլիայի թագու հետ եթե մեջ աշխում։ Չարզին է դա։ Ինչ անի, ես հարցնել չի բացա, նոր հարցերի եթե չի բացա։ Հիմա ես երբեմն ճաշինեմ, ասենք, երբեմն ասենք Մեքսիկայի վարչապետի հետ։ Հիմա ես հետ դժվարք։ Հիմա ես ի՞նչ Մեքսիկայի, ասենք, դերասը։ Մենք այդ անձի հետ ոչ մի բան չունենք։ Անժելոջեր, ուրեմն գիտես մարդը կարող է բան անել, բայց մենք կներենք, մենք այո, ականների բարբարտան շատ ճիշտ նշեց։ Գիտեք ի՞նչ կա, անձի հետ մենք խնդիր չունենք։ Մենք ունենք որպես կադր, որպես կադր։ Այո։ Շատ ուրիշ խորանանք կոնկրետ, եթե մարդը ցանկանում է նախագահ դառնալ, թե չոբանով իրեն դրսևորեր։ Ես իր դեմ ոչինչ չունեմ, կամ ամենալավ, ամենաբարի, ամենահումանիստ, ամենալավ գործարանն է, բայց որպես հանրապետության նախագահ ի՞նչ է ձգտել, ի՞նչ ծրագրով է այս տարիների ընթացքում հանդես եկել, չի ստացվել կամ ստացվել է կամ ընդունել են արել են, հիմա ուզում ենք շարունակ իր ծրագրերը, ոչի բանով։ Եվ վերջերս իր մի հայտարարությունը իր վրա խաչ քաշեց, որ ասեց 4-րդ հանրապետության առաջին, ով որ համարակալում է 4-րդ հանրապետության առաջին նախագահը, ինչ, ով որ համարակալում է Հայաստանի հանրապետությունը, նա արդեն կամ տխմար է, կամ օտար պետության լրտեսը, որ որպեսի հետագայում է մեր գաղթային վիճակը վերում հասցնում է անունչը այսօրվա թեկուս կիսատ-պրատ, բայց անկախ վիճակին հավասարեցնում է, համարակալում է երկուսը դնում դա, հետո շարունակում է երրորդ, չորրորդ, և երրորդ հոգեբանորեն նախապատրաստում է, որ ևս մեկ անգամ կարող լինի 5-րդ հանրապետություն, որը նույն նորից անկախությունը կորցած գաղութային վիճակը, կամ լրտեսը այդ մարդը, կամ տխմարը, որը իրավունք չունի երկիր ղեկավար, կամ էլ չգիտեմ հիվանդը, որը չգիտի ինչ ասի։ Ես այդ դրանով եմ որոշում, թե չէ կարող է լավ գործարան նույն Անգլիայի թագու հետ կերուխում էլ արածովին մեկ ուրիշ գործարար լավ գործեր անի, բայց իր ոլորտում կարող է լավ լինի։ Այս կոնկրետ այս ոլորտում, որը երկիր ղեկավարելա նշանակում, ես իրեն չեմ ճանաչի, թեկուզ որ բերել նշանակել եմ վարչապետ մի քանի օրը, ես փորձել եմ հիշեմ, էությամբ եմ ձեր մարդ եմ, ես միշտ լավն եմ սկզբից փորձում տեսնել, նոր տեսնում եմ այդ լավի տակ մարդ փորձում է գործանը ստացմա, թե չէ, չի ստացմա, բայց ես չեմ կարողանում հիշել մի ծրագիր, որով հանդես է եկել, կամ որը հանդես է եկել ընդունել եմ, կատել եմ։ Ինչ է կարծում, ինչու կանկարանում ես տեխնատիվը։ Սա մի բան ասեմ, ես կանխատեսումներով չեմ առաջնորդվում, ինչու։ Ընդհանրապես տեսեք ոնց է, քանի գնում է Հայաստանի Հանրապետությունը, ինչ անկախություն ձեռք բերեց, դեգրադացվում ենք։ Ազգային ժողովը, նայեք, քանի գնումը դեգրադացվում է։ Ի վերջո, չեմ ուզում վատ ասեմ, ես միշտ փորձում եմ նայեմ, որ մի իշխանություններ փորձում են մի բան անել, չի ստացվում, բայց ինքս ինձ ձեր համոզելով ծիծաղելի վիճակում եմ հայտնում։ Հիմա այս մարդուն գտել են, որ ատամ չունի, խոսելուց այնպիսի բաներ ասում, որ ցանկացած մարդու դուր է գալու կամ չի ցավացնում։ Ի վերջո մարդը ենցաբենձելի է, որ կարող է, այսինքն վստահ որ իշխանության համար բնականաբար իշխանության համար քնքիր, որ ունենալ ինքը դիվանագետ չէր աշխատի, կամ Անգլիայում չեն գնահատի, ասի դու արի այս իշտերը համար ծառայի, եթե հասկանում եք, որտեղ ես օրինակներ գիտեմ, որ
հայտնի մարդիկ, որոնք կարան ներդրման էլ Հայաստանում, անտեսվում են կամ չգիտեմ, դա համար չեմ կարա ասեմ, ինչի համար։